Սարգսյան, դուք ասացիք, որ սոցիալապես ծայրահեղ աղքատության մեջ գտնվողներին 150 հազար դրամ գումար ամսական, այդ ձեր նախաձեռնությունն էլ էր քննադատության ենթարկվել այն համատեքստում, որ դուք փոխանակ խթանեք, որ մարդիկ աշխատեն, բացի այն ձեր 300 հազար աշխատատեղ ստեղծելուց, դուք մարդկանց գումար եք տալիս եւ այդպիսով սովորեցնում, որ իրենք ամսական այսքան չափով գումար են ստանալու եւ պարզապես չեն աշխատելու։ Եկեք մի բան ասեմ, Մերի ջան, ով որ ցանկանում է, որ չանենք այդ ծրագիրը, իրեն, իր ընտանիքով թող գնա 2 ամիս այդ խրճիթներում մարդկանց, այն խրճիթներում, որ մենք գյուղեր այցելությունից տեսնում ենք, թող ապրեն։ Մի հատ այդ մարդկանց կյանքով ապրեն, գան մեծ-մեծ խոսան։ Մարդկանց պատկերացրեք, ասում է խթանեք, մենք չենք կարող 6 ամսվա ընթացքում, արդյունաբերական զարգացումը 5 տարի է տևում։ Մենք այս հարյուրավոր գործարանների կառուցումը տևելու է 5 տարվա պրոցեսը, բայց մարդիկ ծայրահեղ աղքատ են այսօր։ Երբ հայ ժողովրդի մեջ կան այսքան միլիոնատերեր, միլիարդատերեր Սփյուռքում, ովքեր իրապես լավ իշխանության ժամանակ, հարգալից իրենց հանդեպ իշխանության ժամանակ ուզում են օգնեն իրանց հայրենակիցներին։ Երբ որ գան, օգնեն, բյուջեն որևէ 30% է մասնակցում, այն էլ հետո հարկերով հետ կստանա, 70%-ը մեր շրջապատի գործընկերներն են անելու ժողովրդի համար։ Դրանից լավ ծրագիր ո՞նց կարելի է քննադատել այդ ծրագիրը։